Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Ռիտա Մնացականյանը և Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտ։ Արմեն Գրիգորյանը աշխատանքային այցով Իրանում է, կայացել է նրա հանդիպումը Իրանի արտաքին գործերի նախարարի հետ, ինչ են քննարկել զրուցակիցները։ Մինչև Իրան այցը Արմեն Գրիգորյանը Հնդկաստանում էր, որի հետ Հայաստանը 2022-ից 23 թվականներից սերտորեն գործակցում է պաշտպանական ոլորտում։ Վեդոմոստի անդրադարձն այդ գործակցությանը։ Փաշինյանը Տիրանայում ընթացող Եվրոպական քաղաքական համայնքի 6-րդ գագաթնաժողովի շրջանակում մասնակցել է, ապահովելով Եվրոպայի անվտանգությունը եւ ամրապնդելով ժողովրդավարական դիմադրողականությունը թեմայով քննարկմանը։ Այն անցկացվել է փակ ձևաչափով։ Շարունակվել են նաեւ վարչապետի առանձին հանդիպումները գործընկերների հետ։ Բաքվի զինվորական դատարանում 3 շարունակվել է Արցախի ղեկավարների եւ պաշտոնյաների նկատմամբ հարուցված շինծ ու գործերով կեղծ դատավարությունը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների նիստում ուսումնասիրվել են իբրև թե միջազգային իրավապաշտպան կազմակերպության փաստաթղթեր Ադրբեջանի տարածքում հայկական զինված ուժերի հարձակման մասին։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթի շրջանակում ձերբակալված Շենգավիթի թաղապետարանի կաշառք ստանալու համար մեղադրվող 2 նախկին պաշտոնյաները կալանավորվել են, շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Մայիսի 17-ից 18-ը Հայաստանում նշվում է թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառումը։ Այս 2 օրերի ընթացքում թանգարանները կներկայացնեն հետաքրքիր ծրագրեր համեմված կրթական ու մշակութային միջոցառումներով։ Երևանում Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր դաշնակահարուհի Իրինա Կրասոտինայի ղեկավարությամբ կայացել է կամերային երաժշտության դպրոցի ավարտական գալահամերգը։ Հեղինակավոր այս դպրոցում ուսանել են ինչպես հայ, այնպես էլ արտասահմանցի երաժիշտներ։ Մայիսի 16-ին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը աշխատանքային այցով մեկնել է Իրանի Իսլամական Հանրապետություն մասնակցելու Թեհրանի երկխոսություն ֆորում 2025-ին։ Այցի ընթացքում նախատեսված է նաև աշխատանքային հանդիպումներ։ Արդեն կայացել է նրա հանդիպումը Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչիի հետ։ Գրիգորյանը Արաղչիին ներկայացրել է Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները եւ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող ջանքերը։ Զրուցակիցները կարևորել են խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Արաղչին ընդգծել է Իրանի հստակ դիրքորոշումն ու աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանության անձեռնմխելիությանը։ Անդրադարձը կատարվել տարածաշրջանային անվտանգային իրավիճակին եւ ընդգծվել կայուն ու հարատև խաղաղություն ունենալու անհրաժեշտությունը։ Իդեպ մինչև Իրան այցը Արմեն Գրիգորյանը Հնդկաստանում էր։ Հայաստանը 2022-ից 23 թվականներին ընդլայնել է իր պաշտպանական գործակցությունը Հնդկաստանի եւ Ֆրանսիայի հետ։ Մեկ տարվա ընթացքում Հայաստանը Հնդկաստանից ձեռք է բերել առաջադեմ զինամթերքներ, իսկ Ֆրանսիայից նոր տեխնոլոգիաներ եւ համակարգեր։ Այս նոր գործակցությունը մուտք է բացում Հայաստանի համար ավելի մեծ պաշտպանական դիվերսիֆիկացիա, ինչի հետևանքով նվազել է Ռուսաստանի մատակարարումների բաժինը։ Վեդոմոստի պարբերականի անդրադարձը։ 2022-2023 թվականներին Հայաստանը զգալիորեն ընդլայնել է պաշտպանական գործակցությունը Հնդկաստանի հետ, կնքելով ավելի քան 1.5 միլիարդ դոլարի պայմանագրեր։ Այս մասին ասվում է Ռուսաստանի միջազգային հարաբերությունների խորհրդի ռուս-հայկական գործակցությունը ներկայիս փուլում վերնագրով զեկույցում, որի բովանդակությանը ծանոթացել է Վեդոմոստի պարբերականը։ Զեկույցում նշվում է. Հայաստանը ձեռք է բերել Պինակա համազարգային կրակի համակարգեր, ԱՏԱԿ հրետանային կայանքներ, նաև Ակաշ 1S հակաօդային պաշտպանության համակարգեր։ Մատակարարումները նախատեսվում է շարունակել նաև առաջիկայում ներառելով Ակաշ NG համակարգերը։ Բացի Հնդկաստանից, Հայաստանի երկրորդ խոշոր ռազմական գործընկերը Ֆրանսիան է։ 2023-2024 թվականներին կնքվել են շուրջ 250 միլիոն դոլարի պայմանագրեր, որոնք ներառում են Groundmaster 200 ռադարներ, Mistral 3 հոբ համակարգեր եւ Սեզար հրետանային կայանքներ։ Մինչդեռ Ռուսաստանի հետ վերջին խոշոր ռազմական համաձայնագիրը կնքվել է դեռևս 2021 թվականին 400 միլիոն դոլար արժողությամբ, սակայն այն մինչև օրս ամբողջությամբ չի իրականացվել։ Ըստ
Փրիի տվյալների 2011-2020 թվականներին Ռուսաստանի մասնաբաժինը Հայաստանի զինամթերքի ներմուծման շուկայում հասնում էր 94%-ի, մինչդեռ 2024 թվականին այն կրճատվել է մինչև 10%։ Այս թիվը հաստատել է նաև Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը 2024 թվականի մարտին տված հարցազրույցում։ Զեկույցում դա բացատրվում է Ուկրաինայում պատերազմի հետևանքով առաջացած մարտավարական խնդիրներով և հայ հանրության վերաբերմունքի փոփոխությամբ։ Հայաստանի ղեկավարությունն ընտրել է արտաքին կապերի դիվերսիֆիկացման ռազմավարություն սերտացնելով հարաբերությունները արևմտյան երկրների հետ։ Այս գործընթացի շրջանակում Երևանը Վաշինգտոնում ստորագրել է ռազմավարական գործընկերության խարտիա, իսկ խորհրդարանը սկսել է ԵՄ անդամակցության գործընթացը։ Այս քայլերը պայմանավորված են ինչպես քաղաքական, այնպես էլ անվտանգային հաշվարկներով։ Հայաստանի արտաքին քաղաքական շրջադարձի առանցքային պատճառներից է Ռուսաստանի հանդեպ խորացող դժգոհությունը, պայմանավորված 2020 թվականի պատերազմում և հետագա հայ-ադրբեջանական բախումներում նրա պասիվ դիրքորոշմամբ, նշում են զեկույցի հեղինակները հավելելով. 2023 թվականի դեկտեմբերին անցկացված հարցման համաձայն ռուսական կողմը հայ հասարակության կողմից ընկալվում է որպես երրորդ լուրջ քաղաքական սպառնալիք Ադրբեջանից և Թուրքիայից հետո։ Սակայն ռազմավարական ուղղության փոփոխությանը զուգահեռ Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի խոշորագույն առևտրային գործընկերը։ 2024 թվականին երկկողմ առևտրաշրջանառությունը կազմել է 12.4 միլիարդ դոլար։ Զեկույցում նաև նշվում է, որ այս աճը մեծապես պայմանավորված է արևմտյան ապրանքների Հայաստանով դեպի Ռուսաստան և ռուսական ապրանքների Հայաստանով դեպի միջազգային շուկաներ վերարտահանմամբ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Ալեն Սիմոնյանի հրավերով Հայաստանը ժամանելու Կիպրոսի Հանրապետության ներկայացուցիչների պալատի նախագահ Անիտա Դիմիտրիուի գլխավորած պատվիրակությունը։ Այդ մասին տեղեկացնում է Ազգային ժողովի հասարակության հետ կապերի և հաղորդակցության վարչությունը։ Մայիսի 19-ին նախատեսվում է երկու երկրների խորհրդարանների ղեկավարների հանդիպումը, որին էլ կհաջորդի համատեղ մամուլի ասուլիսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տիրանայում ընթացող Եվրոպական քաղաքական համայնքի 6-րդ գագաթնաժողովի շրջանակում մասնակցել է, ապահովելով Եվրոպայի անվտանգությունը և ամրապնդելով ժողովրդավարական դիմադրողականությունը թեմայով քննարկմանը։ Այն անցկացվել է փակ ձևաչափով, քննարկմանը մասնակցել են նաև Մեծ Բրիտանիայի, Շվեդիայի, Էստոնիայի, Վրաստանի, Լյուքսեմբուրգի, Լեհաստանի և Սլովակիայի վարչապետները, Հունաստանի նախագահը, նաև ԵՀԿ գլխավոր քարտուղարը։ Շարունակվել են նաև վարչապետի առանձին հանդիպումները գործընկերների հետ։ Փաշինյանը հանդիպում է ունեցել Նիդերլանդների թագավորության, Բելգիայի, Չեխիայի վարչապետների և Ֆրանսիայի նախագահի հետ։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ օրակարգին վերաբերող մի շարք հարցեր, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով քաղաքական երկխոսության ակտիվացմանը, տնտեսական կապերի ընդլայնմանը։ Կողմերը մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրոպական միություն գործընկերության զարգացումների, նաև Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի վերաբերյալ։ Փաշինյանը ներկայացրել է Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, ընդգծելով դրա հնարավոր դրական ազդեցությունը տարածաշրջանային կայունության և գործակցության վրա։ Նախագահ Մակրոնի հետ հանդիպմանն էլ վերջինս ընդգծել է Ֆրանսիայի հաստատակամ աջակցությունը խաղաղ գործընթացին։ Բաքվի զինվորական դատարանում երեկ շարունակվել է Արցախի ղեկավարների ու պաշտոնյաների նկատմամբ հարուցված շինծ ու գործերով կեղծ դատավարությունը։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների նիստում ուսումնասիրվել են իբրև թե միջազգային իրավապաշտպան կազմակերպությամբ հաստատվող Ադրբեջանի տարածքում հայկական զինված ուժերի հարձակման մասին։ Չի նշվում, սակայն, թե խոսքը միջազգային որ կազմակերպության մասին է։ Մեկ այլ աղբյուրի հաղորդմամբ էլ նիստում քննարկվել են 1993 թվականի ապրիլի հրապարակումները, որոնք վերաբերում են հայկական ուժերի կողմից Քարվաճարի ազատագրմանը, 1993 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ընդունած բանաձևերին եւ այլն։ Հաջորդ նիստը տեղի կունենա մայիսի 19-ին։ Եվ թողարկման այս հատվածում շաբաթվա ուշագրավ եւ կարևոր իրադարձությունները քննարկել են քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Բարի երկու պարոն Շիրինյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր եւ ուշագրավ իրադարձությունները եւ վերջին ամենաուշագրավ եւ թարմ իրադարձությունը Ստամբուլում տեղի ունեցող բանակցություններն են, որտեղ պետք է Ռուսաստանի Դաշնության նախագահը մասնակցեր Ուկրաինայի նախագահի հետ եւ այնտեղ նաեւ պետք է լիներ, այսպես էին որոշել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Մենք տեսանք, որ Պուտինը չգնաց, փոխարենը գնաց Լավրովը եւ իրեն շատ տգեղ եւ գրեհիկ պահեց, ասելով, որ այդ ծաղրածուի հետ նա չի հանդիպի։ Միացյալ Նահանգների նախագահն էլ չմասնակցեց եւ ստացվում է այնպես, որ Զելենսկին մնաց միայնակ, բանակցությունները
անհասկանալի հունով ընթացան եւ պատերազմը կարծես շարունակվելու է։ Այս մասով ձեր մեկնաբանությունը։ Ուրեմն շարունակենք, որ Ռուբիոն էլ ասեց, որ ռուսական այն պատվիրակությունը, որ այստեղ է, իմ մակարդակին չի եւ հեչ բան է, ես չեմ հանդիպելու պետքարտուղար, այսինքն արժանապատվության չափը ինչ որ Միացյալ Նահանգների կողմից էր, պահվեց։ Իսկ իրենք ինչ արին, կանխավել հայտնի էր, ես նույնիսկ Facebook-յան էջում էի գրել, դա չի կարող լինել, ինչու, նպատակի հետ է կապված հարցը։ Ինչ է ուզում Ռուսաստանը։ Ռուսաստանն ուզում է շանտաժի ճանապարհով, ուրիշ ռեսուրս չունի, կրկնեմ, որ հայերն իմանան։ Ուրեմն շանտաժի ճանապարհով, ուրեմն հասնել նպատակին, որը Ուկրաինայի ոչնչացումն են որում։ Այս մարդիկ մի պատկերացում կա, թե ուկրաինացիներին նա չի խղճում, նա տարածք է գրավում։ Ընդհանրապես խոշոր տերությունները տարածք են գրավում, կներեք հարիվներն է ժողովրդի քանակ են պահում, որ էլի կոտորվում են խոշորների ձեռի տակ։ Էս է որ անում է նա, եթե այդ նպատակը նա չի փոխել, ուրեմն բանակցությունները չի գնալ, ինչ անելու։ Բանակցությունները վիժեցնելու է, տեսք է տալու եւ այլն նման տակտիկա է կիրառելու, որտեղ ասելիք չունի եւ նպատակ չունի։ Դրա համար Ստամբուլ չէր գնալու։ Երկրորդը նաեւ այսպեսի մի բան կա, որ մենք պետք է իմանանք, նա շատ լուրջ է ընդունել միջազգային քրեական դատարանի որոշումը եւ քանի որ իրենք եւ թուրքերը նույն մշակույթի մեջ են քաղաքական, բարոյական, մտածում եմ որ գուցե Ստամբուլում Էրդողանը վերցնի եւ հանձնի բանին, դատարանին, որովհետեւ դրանք իրար լավ են հասկանում եւ Թուրքիան այդուհանդերձ ուրեմն ՆԱՏՕ-ի անդամ երկիր է եւ արևմտյան այդպիսի ցկտումներ ունի, ոչ, այնպես որ ամեն ինչ տեղը տեղին է։ Ուկրաինայի գնալն էլ էսպես է, նախ բարձ է որ վիճակները զոհերի իմաստով շատ ծանր են դառնում, դա բնական է, երկրորդը Զելենսկին վերցրել է մի տակտիկա, որը հաջողություն է ունենում, որն է դա։ Թրամփին չի ջղայնացնում, ամերիկացիներն ուզում էին, ինքը գնաց եւ ասեց, այս շիքուրակը չի եկել, տեսակ ինչ կատարվեց եւ վերջ էսպես է։ Զարմանալ պետք չէ, թե հայերս չպետք է զարմանանք, բայց հայերս ամենաշատ ենք զարմանում։ Ես մի բան ասեմ էլի, Թուրքի հետ դարերով գործ ենք ունեցել, Ռուսի հետ դարերով գործ ենք ունեցել, դրանց ոչ լավ գիտենք, ոչ էլ բնավորություններից բան ենք սովորել, կոնե հակադարձնենք իրար մեջ ենք անում, ինչ որ անում են, բայց իրենց այդպես գցելը, խաբելը, նպատակը նվաճելն է, որ արդար չի, եթե նա Ուկրաինան գրավում է, արդար չի, չէ, հետևաբար ինքը այդ տրանսֆորմացիաները անի եւ անում է։ Ռուսաստանից նաև հայտնի տիկին Մարիա Զախարովան, բոլորիս կողմից շատ հայտնի, արտահայտություններ իրեն թույլ տվեց, նույնպես ծաղրեց Զելենսկուն, ասելով, որ նա խամաճիկ է, նա կրկեսի դերասան է եւ չեմ ուզում կրկնել ասածները։ Եվ նաև ճեպազորիցի ժամանակ այնտեղ հարց տվեցին, որ ինչու Ալիևը մայիսի 9-ին ներկա չէր գտնվում այդ շքերթին, եւ նրանք ասացին, որ ամենևին էլ պարտադիր չէր նրա ներկայությունը, նա անկախ ամեն ինչից ինչ էլ որ անի, մեր ռազմավարական գործընկերն է։ Ալիևի հանդեպ այս մեծ սերը ինչով է պայմանավորված Ռուսաստանում։ Ասեմ ձեզ, որ այդ հայրախոսությունը ինչ որ կա, վկայում է Ռուսաստանի դիրքերի թուլության մասին։ Եթե ուժեղ լինեին, նման տերմինաբանությամբ չէին խոսի եւ Ուկրաինան տվել իրենց աչքը հանում է։ Մարդիկ տեսնում են ռումբերը, ուկրաինական տարածքների ավերը, ինչ որ կա, բայց չեն տեսնում եւ դա լավ է ցույց ուկրաինական բանակի գործողությունները, որի դեմ շատ դժվար են կանգնում։ Ուրեմն սա պիտի նկատի ունենալ եւ այն որ 3 օրվա պատերազմը, չէ, 3 օր էր պատերազմը տևելու եւ Պուտինն իր ուրեմն գվարչիայով Կրեշչատիկում վայելելու էր բաց ասենք էլի ռուս կանանց հյուրասիրությունը։ Այսպես տգեղ է իհարկե, բայց 3 տարի անցել, 3 տարին 4-րդ է դառնում, չկա ու չկա։ Եվ երկրորդ հաղորդագրության տեխնիկական մասը նայեք, ամեն օր հաղորդագրություն է դրվում, որ ռուսական բանակը այսինչ ուղղությամբ շարժվել է, այսինչ կան առավելություններ ունի եւ այլն։ Ուրեմն հաջողություններ ունի, եթե դա այդպես է, ուրեմն հիմա 4 տարվա մեջ ռուսական բանակը պիտի լիներ Վիեննայում, ոչ թե դոփեր տեղում։
Այստեղ հին հույներից Զենոնի ապորյաները կան, Կրիայի եւ Աքիլեսի շարժը, երբ Կրիան կարող է հասնել Աքիլեսին, կամ Աքիլեսը Կրիային, էլի։ Այսպես է, այստեղ խապկանք այստեղ է, իսկ մնացածը Ալիևի փառակայով ես կարծում եմ, որ իրենք անգեղ չեն, ուրիշ բան է։ Այն, որ մենք հիշենք, որ ես վստահ եմ, որ ինքնաթիռը խփել են ռուսները, միանշանակ, դա զգուշացրին, որ երևի պոչ ես խաղացնում, չեք իսկ տղա։ Երկրորդը դուք հիշեք, որ Ալիևը Սանկտ Պետերբուրգից ինքնաթիռը ձիու գլուխը հետ տվեց եւ փախավ։ Ես կարծում եմ, որ այս սպառակայում ադրբեջանական կողմը վախեցել է ուրեմն այդ շքանդեսի մասնակցելուց այն իմաստով, որ գլխին միայն խաղալու են, կամ ինքնաթիռն են խփելու, ընկնելու է, այս անգամ Կասպից ծով, կամ թունավորելու են եւ այլն։ Եվ այս քանի որ սա իր թուրքական բնազդ ունի ուղեղի մեջ, դա հայ չի։ Այս մշակույթները պիտի տեսնենք, նրանք Իվան Ահեղն է եւ բոյարներն են։ Այստեղ մոնղոլ թաթարական վստահաբար ես վախեցավ եւ նա չգնաց, իհարկե բլեֆը մեծ է, դա Ալիևի դիրքերը բնականաբար թուլացնում անկախ թե Մարիա Զախարովան ռուսների հետ հարաբերության մեջ անկախ թե ինչ չաստուշկա գբարի եւ ինչ կգայթագղի կամ էլ թունավորելու էին։ Այս նշանակում է նա լավ զգացել, ինչու, որովհետեւ նա համարձակվել է ցարին ուրեմն մերժել, այն է որ ինքնաթիռը խփել են մի բան է, բայց որ ինքը բողոքում է երկրորդ բանն է։ Այնպես որ ես կարծում եմ, որ առաջիկայում սրվելու են հարաբերությունները եւ Ալիևի քաղաքական ճակատագիրը այս կամ այն կերպ ռուսական սեգմենտով լուծված է։ Կարող են վնաս տալ թե չէ, իհարկե կարող են։ Մենք այս կան տարի տեսնում ենք, թե ԳԳԲ-ի ինչպիսի շերտեր են քանդում մեր մեջ։ Բաքվում ինչպիսի շերտեր կան եւ նրա ադմինիստրացիայում եւ կառավարության 30 տարի եւ ավել Ալիևյան ընտանիքն է։ Այո, ուղղակի հայ հարկե, այնպես որ այդ իմաստով կարծում եմ, որ եւ դրա համար պետք չի բանանել, ներվայնանալ եւ խոսքերին խապկանքով չպետք է ընդունել Զախարովան։ Իհարկե, այստեղ ես համոզված եմ սրանում եւ որ Կրեմլում հավանաբար սրա հարցը լուծել են, որ ինքը չի լինելու հեղաշրջում եւ այլն, ինքը հաստատ առաջին անգամ ճողոբրեց Սանկտ Պետերբուրգից, փախավ, երկրորդ անգամ չգնաց, իր կոմանդոսն ուղարկեց, ուզեց ասել, որ տեսեք կոմանդոս ունեն, բայց մենք գիտենք, որ այդ Արցախում այդպիսի շքեղ, ճակերտավոր հաջողությունը պայմանավորված է հայ որոշ գեներալների դավաճանությամբ եւ ռուսական կողմի նախագծով, ինքը այդ ոչ հաջողություն ունի, ոչ էլ այդ կոմանդոսն ունի, ինչը առաջին Արցախյանի ժամանակ նույնիսկ փախած էր եւ չկար։ Այո, եւ չէ, այդ պատերազմի հաջողությունը նրա հաղթանակը ռուսական Լավրովի պլանն է եւ մեր ներդրված մեր մեջ ռուսական գաղտնի ծառայություն եւ անիծյալ ռուսասիրությունը, որը չի թողնի մարդկանց մտածել։ Հարցը այդ իմաստով լուծված է, մենք պետք է ուղղակի լավ հետևենք իրադարձություններին։ Երկրորդ մասն ասեմ ձեզ, երեք ես փոքրիկ մի կադր տեսա, երբ որ բանում Տիրանայում Ալիևը տեսակ շատ բարյացակամ մարդու կերպարով մեր վարչապետի սուրճի հրավիրեք, չէ։ Այս ապուշները, այս հայ լրագրող կոչված տականքը գողապետության եւ ռևանշ գրել է ուրեմն գրել են, որ ուրեմն Փաշինյանը Ալիևին սուրճի է հրավիրում։ Կույր է կապուշ, նա է հրավիրում, դա երևում է։ Այս նշանակում է, որ Հայաստանի հետ նա նահանջի այդ խստացումների մեջ կուրս է ընդունել, որն է դա, սկզբից վստահ էր, որ մեզ կապիտուլացիայի կենթարկվի, այստեղից էր Սերժ Սարգսյանն ու Քոչարյանը, որ այդ կապիտուլյան բառը չգիտեին, Կրեմլից տվին, դրանք կրթություն չունեն, որտեղից պիտի այդ բառերն իմանան։ Վարչապետին կպցրեցին կապիտուլյանտը, ուրեմն նա կապիտուլացիա հասկացրին, որ կապիտուլացիա է լինում, այդ էր ուզում Ալիևը։ Կապիտուլացիոն պայմանագիր չեղավ, եղավ համաձայնագիր, որի մեջ չկար մեղրի եւ այլն եւ այլն։ Եկավ ժամանակը եւ Հայաստանի քաղաքականության եւ միջազգային ճնշումների։ Ես կարող եմ ենթադրել նաեւ մեր բանակի վերականգնմանը զուգընթաց, նաեւ այստեղ արժևորենք
հեղափոխության աջակից կուսակցությունների օժանդակությանը, գործող իշխանությանը, մեր մյուսների ուղիղ այդ անսասան ամեն ինչի մեջ կառավարության կողքի կանգնելը, այս բոլորը մեր բավականին մեր դիրքերն ամրապնդեցին, չեմ ասում, որ նաև հանրապետականների այս շրջանում, երբ Մարկ Ռուբիոն դարձավ ուրեմն պետքարտուղար եւ դա հայկական հարցի լավագույն գիտակ է, ադմինիստրացիան 4-5 հոգի կան, դրանք շարքային բաները չեն, այս սրանց ուղեղի բանը չի Մարսկոմի քարտուղար եւ չեկիստ։ Հասկանում եք ոնց է, ահա այս պայմաններում եւ Ալիևը չունի տարբերակ, քան Հայաստանի հետ գնալ մեղմացումների, բայց մենք պետք է լինենք, որ այլևս զիջումներ, կարծում եմ զիջում չենք արել, դա ուժի հետ է կապված եղել, իսկ հիմա Հայաստանի հետ նա գալու է հարաբերություններ կարգավորման։ Ձեր միտքը շարունակեմ հետեւյալ կերպ, այո, Դոնալդ Թրամփի ավագ խորհրդական Սթիվ Ուիթկոֆն էր նաև հայտնել, որ Աբրամյան համաձայնագրերն է շատ կարևոր, որտեղ Իսրայելի մասով էր եւ նաեւ Հարավային Կովկասի մասով Հայաստան, Ադրբեջան, եւ նա բառացի ասեց շատ արագ, շատ շուտով պետք է այդ խաղաղության փաստաթուղթը լինի։ Ու հենց շարունակությունն է ձեր ասածի, այո, ստացվում է Ալիևը նահանջում է։ Եվ որովհետև գիտեք ինչ կա քաղաքականության մեջ մեր երիտասարդների համար ասեմ, այդ ոնց ասեմ, ռևանշիստներից ես հույս չունեմ, ես քաղաքական աղբետը գիտությունով եւս, թող ուզում են նեղանան, չնեղանան։ Ուրեմն խարակտերոլոգիա բնավորության կա եւ միմիկաների շարժ կա։ Ես առաջարկում եմ ուշադիր լինել, թե ինչպիսի բարյացակամությամբ էր վարչապետին հրավիրում սուրճի սեղանի, սուրճի։ Դեմքը նայեք կտեսնեք, այս մարդը նահանջում է, զգալով այնտեղ իր վիճակի ողբերգականությունը, բայց ինչքանով ռուսները առաջ կգնան, կարծում եմ կգնան առաջ եւ նրա հարցը լուծել են։ Այսինքն հիմա մեզ ինչ է մնում։ Նախ էս արտաքին քաղաքական շերտերի մեջ թափանցել, սովորել սա, ով որ չի հասկանում, իշխանության որակը լավացնել, երկրի վերափոխությամբ զբաղվել։ Դե Տիրանայում վարչապետը հանդիպեց գրեթե ԵՄ բոլոր ղեկավարների, կարևորագույն գործոնների հետ եւ կարծում եմ դրանից մենք ունենալու ենք երկարաժամկետ հեռանկարում արդյունք։ Այսինքն մեզ համար գլխավոր հարց է դառնում երկրի վերաշինությունը։ Գնում ենք այդ փուլով։ Հա? Մենք գնում ենք այդ փուլով։ Գնում ենք, լավ դուրս չի գալիս։ Ասեմ ձեզ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը առաջարկում է հանրությանը եւ ուրեմն պահանջում, այդպես ասեմ, հա, մենք պարտավոր ենք գերարտիական պետություն ստեղծել բոլոր չափորոշիչներով։ Մեզ համար մոդել ծառայում է Գերմանիայի Բավարիա երկրամասը, Մյունխեն մայրաքաղաքով։ Այսպիսի մի Հայաստան պետք ունենանք։ Խոսքը արտագրության մասին չի, խոսքը մոդելի մասին, այո, եւ որի մասին ես եւ մեզ համար հաջողություն կա որոշակի, որովհետեւ Գերմանիայում ուրեմն դժբախտություն Պուտինների կանցլեր դառավ Ֆրիդրիխ Մերցը, որը մեր քույր կուսակցությունը, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն, որին ես շնորհավոր եմ նաեւ կանցլեր ուրեմն հաստատվելու կապակցությամբ։ Մենք պետք է Բավարիա ունենանք այստեղ, ոչ թե մեծ խոսենք հստակությամբ, մշակույթով, արդյունաբերությամբ եւ այլն, օրենքների պահպանմամբ, անշուշտ, եւ օրենքների եւ այդտեղ մի քիչ էլ ասեմ, քանի որ մենք տրանսֆորմացիոն հասարակություն ենք, գիտեք, դեմոկրատական տրանզիտ կա, դեմոկրատիան հայտարարում եք, բայց դրան հասնելու համար տարիներ են պետք, գուցե տասնամյակներ աշխատել, քրտնաջան եւ այլն։ Այդ իմաստով Հայաստանը իր ընտրությունն արել է։ Պիտի իմանալ, որ դեմոկրատական տրանզիտի ժամանակ իրավական պետության մեխանիզմները պետք է աշխատեն շատ դաժան, հստակ, դատարանները պետք է տրվեն վերահսկողության տակ, որովհետև նա սպասարկել է այն ինչի շահերը, փոխվեն եւ այլն, եւ մամուլի դեղին մամուլը պետք է սահմանափակվի օրենսդրությամբ, որովհետև նա քայքայիչ աշխատանք է անում, հուսալքող աշխատանք է անում, եւ այդ իմաստով մենք հաղթել ենք եւ լույսի երևում, ինչպես ասում են, թունելի մնացածն էլ հայերին ուզում եմ աշխարհում եք մի բան ասեմ, իհարկե որոշ մասին, եթե թույլ տաք։ Մի քիչ արժանապատիվ եղեք, էլի։ Այդ որ դուք Պուտինն ու Ալիև եք խաղացնում, դուք վարչապետին ոչինչ չեք անում, չեք էլ կարող փոխել, ոչինչ էլ մեր կուսակցությունն էլ չեք կարող անել։ Բայց դուք ձեզ կներեք, ես եղել եմ, ձեր վրա թքում են, դուք գիտեք, թե եթե հայերին են բանանում, մանավանդ այդ մոսկվացիներին, այն բաներին, ձեզ արիմյաշկա դնում են, արիմյաշկա հանում են։
Հասկանում եք ոնց է, եւ դուք Լորիս Մելիքովից ավելի չլնեք, որ ծառայում էր Ռուսաստանին, կառավարության նախագահն էր, տերորից Ռուսաստանը փրկեց, բայց մեկ է, ցարը եւ մյուսները իրեն արմյաշկա էին ասում, որովհետեւ ինքը հայերը վաստակել են այս վերնախավը ռուսական արքունիքում արմյաշկի բանը եւ դադարեք դա կարող եք օգուտ տվեք երկրին աշխարհում եք չեք կարող ուրեմն հանգիստ մնացեք դուրները չի գալիս իհարկե եթե չեք իսմին ծառայել եք 80 տարի բայց հիմա մի արեք իսկ մնացածը ցանկացածը կարող եք չքվել Հայաստանից եթե իրեն դուր չի գալիս անկախ ազատ Հայաստանը մենք գնալու ենք մենք հաջողության էսկան տարիների ես կասեմ ցեղասպան Համիդ Եվարան այս ամբողջ մակարումներից հետո մեզ մեր ուժերին հանց մնացել է այս Հայաստանը ինչ որ կա եւ մենք պետք է դա դարձնենք ասեմ Բավարիա հենց ուրեմն կարող եք գոլորշիանակ եւ գնաք սիկտիկար ապրելու եւ մանավանդ որ եկողները չգան կարող եք չգաք Հայաստան եւ այնտեղից մի թելադրեք գնաք Ստեփանագերդից փախնեք ըստեյս մեզից պահանջեք ուրեմն Ադրբեջանը կամ մյուսների դեմ պատերազմ խոսքից մեջ չարություն կարծում եմ պետք չի վերցնել բայց եւ վերցնում ին պետք չի ես Շնորհակալ ենք պարոն Շինյան հանգամանալից ներկայացնելու համար շնորհակալություն եւս մեկ անգամ Շարունակում ենք թողարկումը Սերգեյ Լավրովը եւ Մարկո Ռուբիոն հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Ստամբուլում կայացած ռուս-ուկրաինական բանակցությունների արդյունքները։ Ռուբիոն ողջունել է ռազմագերիների փոխանակման եւ կողմերի կողմից զինադադարի հասնելու համար անհրաժեշտ պայմանների տեսլականը պատրաստելու մասին պատրաստակամության մասին։ Լավրովն էլ հաստատել է Ռուսաստանի պատրաստակամությունը շարունակելու աշխատել Միացյալ Նահանգների հետ ուկրաինական կարգավորման հարցում։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Fox News-ին տված հարցազրույցում վստահություն է հայտնել, որ Վոլոդիմիր Զելենսկին այժմ չունի հաղթաթղթեր Ուկրաինայի հակամարտության կարգավորման բանակցային դիրքորոշման մեջ։ Ես շատ ծանր խոսակցություն եմ ունեցել Զելենսկու հետ, քանի որ ինձ դուր չեկավ նրա ասածները։ Ես միշտ ասել եմ, որ նա հաղթաթուղթ չունի եւ իրոք նա չունի, հայտարարել է Թրամփը, մեկնաբանելով Ուկրաինայում հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Անկարան ջանքեր կգործադրի Ռուսաստանի եւ Ուկրաինայի բանակցությունների շարունակման եւ Մոսկվայի ու Կիևի միջև երկխոսության ուղիների պահպանման համար։ Մենք բոլոր ջանքերը կգործադրենք կողմերի միջև բանակցությունները շարունակելու եւ նրանց միջև երկխոսության ուղիները բաց պահելու համար։ Նա նշել է, որ Թուրքիայի գլխավոր երազանքը խաղաղության բանակցությունների հստակ արդյունք ստանալն է, հավելելով, որ Անկարան պարզապես կոչ չի անում դադարեցնել հակամարտությունը, այլ միջնորդի դեր է խաղում եւ փող է նախապատրաստում բանակցային գործընթացի համար։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Եվրոպան շարունակելու է ուժեղացնել ճնշումը Ռուսաստանի վրա Ուկրաինայում հրադադար հաստատելու նպատակով։ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան եւ ես հաստատակամորեն աջակցում ենք ձեզ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկի։ Մեր անմիջական առաջնահերթությունը կրակի լիակատար եւ անվերապահ դադարեցումն է։ Հենց այդ պատճառով էլ մենք շարունակում ենք մեծացնել ճնշումը, որպեսզի Պուտինին նստեցնենք բանակցությունների սեղանի շուրջ, ասել է ֆոն դեր Լայենը։ Նրա խոսքով Եվրոպական միությունը շարունակում է սահմանել կոշտ պատժամիջոցներ Ռուսաստանի դեմ։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների հանդիպումը հնարավոր է, եթե երկու երկրների պատվիրակությունները հասնեն որոշակի համաձայնությունների, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա նաեւ նշել է, որ ռուս-ուկրաինական բանակցություններն ընթանում են եւ պետք է փակ ռեժիմով շարունակվեն։ Երեք Ստամբուլում 3 տարվա ընդմիջումից հետո Ռուսաստանն ու Ուկրաինան ուղիղ բանակցություններ անցկացրին։ Ռուսաստանի նախագահի օգնական Վլադիմիր Մեդինսկին, որը ղեկավարում է ռուսական պատվիրակությունը, հայտարարել է, որ Մոսկվան ու Կիևը պայմանավորվել են ներկայացնել հրադադարի հնարավոր հաստատման վերաբերյալ իրենց տեսլականը։ Ուկրաինայի սահմանամերձումի շրջանում մարդատար ավտոբուսի վրա ռուսական հարվածից 9 խաղաղ բնակիչ է զոհվել, հայտնում է Ազատության ուկրաինական ծառայությունը։ Ռուսաստանը անօթաչիով խաղաղ բնակիչների է թիրախավորել խաղաղության շուրջ ռուս-ուկրաինական բանակցություններից մի քանի ժամ անց։ Ուկրաինայի ոստիկանության փոխանցմամբ ավտոբուսի եւս 4 ուղևոր վիրավորվել է։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ Թեհրանը, չնայած Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի կողմից ուժի կիրառման մասին հայտարարություններին, կշարունակի բանակցությունները Վաշինգտոնի հետ, բայց երբեք չի հրաժարվի խաղաղ նպատակներով միջուկային էներգիա զարգացնելու իր իրավունքից։ Մի կողմից Թրամփը խոսում է տարածաշրջանում խաղաղության մասին, մյուս կողմից նա սպառնում է մեզ եւ պնդում, որ ունի աննախադեպ բռնության գործիքներ։ Նրա որ խոսքերին պետք է հավատալ խաղաղության մասին խոսքերին, թե մարդկանց սպանություններին եւ ոչնչացման մասին։ Մենք պատերազմ չենք փնտրում, բայց երբեք չենք վախենա
սպառնալիքներից։ Մենք կբանակցենք, բայց երբեք չենք հրաժարվի մեր նվաճումներից ռազմական, գիտական եւ միջուկային ոլորտներում, նշել է Փեզեշքյանը։ Անդրադառնանք այլ թեմաների հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթի շրջանակում ձերբակալված Շենգավիթի թաղապետարանի նախկին պաշտոնյաներին կաշառք տալու համար մեղադրվող քաղաքացու նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանքը, իսկ Շենգավիթի թաղապետարանի կաշառք ստանալու համար մեղադրվող երկու նախկին պաշտոնյաների նկատմամբ կալանքը։ Շաբաթվա մյուս նորությունները տեսանյութում։ Մայիսի 13-ին դեռևս չպարզված հանգամանքներում հոսանքահարման հետևանքով մահացել է Հայաստանի պաշտպանության նախարարության Էնզորամասի զինծառայող Կարեն Էդգարի Ավետիսյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընթանում է քննություն։ Դատախազը դատարան է հանձնել Լելեթեփե օպերացիայի վերաբերյալ քրեական վարույթը։ 2020 թվականի հոկտեմբերի 6-ին ԱՕ-ն պաշտպանության բանակի հրամանատարի կողմից ստանալով կարգադրություն հարձակման անցնել Հորադիզի արևմտյան Եզեր-Լեր Լիալիա-Իլիագի ուղղությամբ եւ վերականգնել ճեղքված բնագիծը, նույն օրն իրականացված նախապատրաստական աշխատանքների եւ 2020 թվականի հոկտեմբերի 7-ին տեղի ունեցած հակահարձակման ժամանակ չի պահպանել զինվորական ծառայության կարգը սահմանող իրավական ակտերի պահանջները։ Դատախազը հանրային քրեական հետապնդումներ է հարուցել ԱՕ-ի, ԳԱ-ի եւ ԳՄ-ի նկատմամբ։ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրելու գործով Արաբադոյանը դատապարտվել է 3.5 տարի։ Նա փաստացի կազատազրկվի 1 տարի 11 ամիս 23 օր։ Դատական ակտը ստանալուց հետո սակայն դատախազության կողմից վերաքննիչ բողոք է ներկայացվելու։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ լրագրող Լիլիթ Աղեկյանի վերաբերյալ քննչական կոմիտեում քննվել է 5 քրեական վարույթ 10 դրվագով, իսկ ներկայում նախաքննության փուլում է 2-ը 3 դրվագով։ Դրանք վերաբերում են 2023, 24, 25 թվականներին նրա կատարած առերևույթ հանցանքներին, մասնավորապես 10 դրվագ դատավորի, դատախազի, քննիչի, քննական մարմնի ղեկավարի մասին արատավորող տեղեկություն հրապարակելու մեղադրանքով, 2 դրվագ խուլիգանության, 1 դրվագ դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի։ Վարույթն իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան Լիլիթ Աղեկյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու համար, որը բավարարվել է։ Ռոբերտ եւ Բելա Քոչարյաններից, Ցեթրա Քոչարյանից եւ Զարուհի Բադալյանից, Լևոն եւ Սիրանուշ Քոչարյաններից, Գայանե Քոչարյանից ու Վիգեն Չատինյանից Հօգուտ Հայաստանի դատախազությունն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցով պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, ավելի քան $3 միլիոն, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, ավելի քան $4 միլիոն, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլի եւ 590,000 եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, 2 տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ։ Երևանի նախկին քաղաքապետ Կենտրոն համայնքի նախկին ղեկավար Գագիկ Բեգլարյանի պաշտոնեական լիազորությունների չարաշահման եւ փողերի լվացման գործի նախաքննությունն ավարտվել է, մեղադրական եզրակացությամբ գործն ուղարկվել է դատարան։ Այդ վարույթով պետությանն ու համայնքին պատճառված վնասը կազմել է 2 միլիարդ 327 միլիոն դրամ։ Խոսքը 27 անշարժ գույքի վաճառքի կամ նվիրատվության կամ ձևական աճուրդների միջոցով օրինականացման մասին է։ Պարզվել է, որ Վարդենիսի համայնքապետարանի պաշտոնատար անձանց կողմից սուբվենցիոն ծրագրերով նախատեսված Վարդենիսի կարիքների համար կատարվող շինաշխատանքների նկատմամբ տեխնիկական հսկողության խորհրդատվական ծառայություններին դրական եզրակացություն տալու եւ համայնքապետարանի կողմից ընկերությանը վճարման ենթակա գումարի վերաբերյալ փաստաթղթերը համապատասխան բաժին ներկայացնելու համար 2024 թվականին կաշառք են ստացել տեխնիկական հսկողություն իրականացնող ընկերության տնօրենից եւ տեխնիկական հսկիչից։ Լրատվամիջոցներում լուրեր էին տարածվել, որ օրեր առաջ Արարատի մարզի Մղչյան գյուղի Քրիստափոր Ալավերդյանի անվան դպրոցում բարձր դասարանների մի քանի տղաներ դպրոցի զուգարանում կապկպել են 4-րդ դասարանի 2 աշակերտի եւ ստիպողաբար թմրանյութ տվել, որից հետո երեխաների մոտ կախվածություն է առաջացել։ Նրանք սկսել են տնից գումար գողանալ կրկին նույն աշակերտներից թմրանյութ գնելու նպատակով։ Տեղի ունեցած դեպքով նախաձեռնվել է քրեական վարույթ, 4 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Երկուսի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է դաստիարակչական հսկողություն եւ վարչական հսկողություն։ Մեկի նկատմամբ տնային կալանք եւ բացակայելու արգելք, մեկ անձի վերաբերյալ կա ձերբակալման որոշում։ Մայիսի 17-ից 18-ը Հայաստանում նշվում է թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառումը, որի ընթացքում բոլոր թանգարանների մուտքը ազատ է այցելուների համար։ Այս երկու օրերի ընթացքում թանգարանները կներկայացնեն հետաքրքիր ծրագրեր համեմված կրթական եւ մշակութային միջոցառումներով։
Հայաստանը միացել է համաեվրոպական թանգարանային գիշեր նախաձեռնությանը, մինչև կեսգիշեր 24:00 հանրապետության թանգարանների մուտքն ազատ կլինի այցելուների համար, իսկ հաջորդ օրը մայիսի 18-ին նշվում է թանգարանների միջազգային օրը, այս օրը ևս թանգարանների մուտքն անվճար կլինի, մինչև ժամը 18:00 Հայաստանի թանգարանները երկօրյա միջոցառումների շրջանակում պատրաստել են կրթամշակութային հագեցած ծրագրեր, հանրության շրջանում առավել մեծ հետաքրքրություն են առաջացրել հատկապես գիշերային ժամերին սպասվող միջոցառումները։ Հայաստանի ազգային պատկերասրահի գիտական գծով տնօրենի տեղակալ Սամվել Հովանեսյանը վստահեցնում է, թանգարանային գիշերն արդեն դարձել է հանրային ավանդույթ։ Այս միջոցառումը նշվում է ամբողջ աշխարհում, ու Հայաստանի ազգային պատկերասրահը այս տարի հերթական անգամ մայիսի 17-ին բացել է իր դռները այցելուների առջև, անվճար օր է այսօր, եւ ասեմ, որ մենք այցելուների պակաս չենք ունենում այսօր, որտեղ մեծ հետաքրքրություն կա թե միջոցառման հանդեպ, թե նաեւ թանգարանի հանդեպ, եւ կարելի ասել դարձել է ինչ որ տեղ տոնի պես մի բան, մարդիկ այսօր դուրս են գալիս, շրջում են թանգարաններով, ես բազմաթիվ այցելուներից եմ լսում, իմ ծանոթներն էլ, որ այսօրը ուղղակի կարելի ասել արդեն դարձել է ավանդույթ դուրս գալ պտտվել թանգարաններով։ Այս տարվա թանգարանային գիշեր միջոցառման շրջանակում պատկերասրահում կցուցադրվի մշտական հավաքածուն, իսկ երեկոյան որմնանկարների սրահում Արար երգչախումբը կկատարի համերգային ծրագիր։ Ինչ վերաբերում է այցելություններին, ապա Հովանեսյանի խոսքով մենք փորձ ունենք որոշակի մոտավորապես 15,000-ից ավել գրեթե այցելու այսօր մտնում է թանգարան մեկ օրվա ընթացքում, գուցե եւ ավելին կլինի, որտեվ դժվար եմ ասել, քանի որ տենդենսա աճման միտումը կա։ Մեծամասամբ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, բայց իհարկե զբոսաշրջիկների պակաս էլ չի լինում, քանի որ այն մարդիկ, ովքեր այս պահին գտնվում են Երևանում, բնականաբար առիթը բաց չեն թողնում օգտվել նման միջոցառումից եւ մասնակից դառնալ։ Նա ևս ընդգծել է, որ գիշերային ժամերին թանգարան այցելելն ունի յուրահատուկ խորհրդավորություն, ինչը նույնպես գրավում է այցելուներին։ Գրականության եւ արվեստի թանգարանը նույնպես ակտիվորեն մասնակցում է միջոցառմանը։ Թանգարանի միջոցառումների պատասխանատու Լիլիթ Մադոյանը մանրամասն ներկայացրել է պատրաստված ծրագրերը։ Թանգարանում կբացվի պատում մեկիրի Կոմիտասի սրինգը եւ դրան նվիրված ինքնագիր հոդվածը, որը դուք եւս կարող եք այստեղ տեսնել։ Կոմիտասին պատկանող 7 սրինգները պատկանում են գրականության եւ արվեստի թանգարանի հավաքածուին եւ դրանցից մեկը այսօր մենք կցուցադրենք մեր այցելուներին եւ հայտնի է, որ սրինգը ազգային երաժշտական գործիք է իր ծագումով հայկական եւ Կոմիտասը դրան նվիրված շատ հետաքրքիր երաժշտական ուսումնասիրությունների հոդված ունի, այդ հոդվածը ինքնագիր տարբերակով այստեղ եւս ցուցադրված է եւ Կոմիտասն ասում է, որ սրինգը նույն բլուլ կոչվող երաժշտական գործիքն է։ Այս սրինգը շատ արժեքավոր է, որովհետեւ սրանով է Կոմիտասը կատարել իր երաժշտական ուսումնասիրությունները, իր սաներին սովորեցրել է ազգային երաժշտություն։ Նրա խոսքով առավոտյան 11-ից արդեն ցուցասրահները լի էին այցելուներով։ Թանգարան այցելելը դառնում է նաև ժամանց, որովհետև կրթվելը եւս ժամանցային տարբերակ կարող է լինել, տալիս են իրենց հարցերը, միասին զրուցում ենք, քիչ առաջ Տերյանի ցուցասրահում էի, մենք ունենք նաև Տերյանը ուսանող ժամանակավոր ցուցադրություն է եւ նաև մասնագետներ են գալիս, որովհետև ցուցադրությունը հնարավորություն է տալիս նաև հետազոտողներին, ուսանողներին հետազոտական նյութ է տալիս, որովհետև ցուցադրված են շատ արժեքավոր վավերագրեր, որոնք հարցերի նոր մեկնաբանությունների հնարավորություն կտան մարդկանց, այնպես որ սիրով սպասում ենք բոլոր հետաքրքրվող մարդկանց եւ ուսումնասիրողներին։ Այս շաբաթավերջին թանգարանները դառնում են մշակութային զբաղմունքի եւ բացահայտումների լավագույն վայր, անվճար մուտք, յուրահատուկ ցուցադրություններ եւ տոնական մթնոլորտն այցելուներին տալիս են հնարավորություն բացահայտելու արվեստի, գրականության եւ պատմության գանձերը։ Սոնա Գիշյան, Սեյրան Հակոբյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանում Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր դաշնակահարուհի Իրինա Կրասոտինայի ղեկավարությամբ կայացել է կամերային երաժշտության դպրոցի ավարտական գալա համերգը։ Հեղինակավոր այս դպրոցում ուսանել են ինչպես հայ, այնպես էլ արտասահմանցի երաժիշտներ։ Իրինա Կրասոտինային շատ է ոգևորել համերգի մասնակիցների աշխատասիրությունը, երաժշտական նրբազգացությունը ու ընկալունակությունը։
Արդեն երկրորդ տարին է Primavera Foundation of Armenia հիմնադրամը Առնո Բաբաջանյան համերգասրահի աջակցությամբ կազմակերպում է կամերային երաժշտության դպրոց։ Ինչպես նախորդ տարիներին այս տարի եւս կամերային երաժշտության դպրոցը ղեկավարել է Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, դաշնակահարուհի Իրինա Կրասոտինան։ Պրոֆեսորն անհատական պարապմունքներ է վարել նախորդ տարի ձևավորված եւ նոր կամերային անսամբլների հետ։ Դպրոցում ներգրաված են եղել նաեւ արտասահմանցի երաժիշտներ։ Հայաստանից մասնակցել են ինչպես Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանողները, այնպես էլ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջի եւ Չայկովսկու անվան երաժշտական մասնագիտացված միջնակարգ դպրոցի աշակերտները։ Բոլոր հայ մասնակիցների համար դասընթացներն անվճար էին։ Դասընթացների ավարտին մասնակիցները հանդես են եկել գալահամերգով 8 տարբեր անսամբլներ, որոնց կազմում կան այնպիսի գործիքներ, ինչպիսին են ֆլեյտա, կլարնետ, ջութակ, դաշնամուր, թավջութակ եւ դասական կիթառ, կատարել են Մոցարտի, Խաչատրյանի, Գրիգի, Պիացոլայի ստեղծագործությունները։ Կամերային երաժշտությունը սա թեմատիկ խոսակցություն է տարբեր մարդկանց հետ երաժշտության միջոցով։ Եվ դու նվագում ես միայնակ, դա այս զգացողություն է, որովհետև դու նախ պատասխանատու ես քո անձի համար եւ քո երաժշտությունն ես ստեղծում, բայց երբ որ դու նվագում ես կամերային անսամբլներում, կամ տրիոներում, կվարտետներում եւ կվինտետներում, այստեղ դու այսպես ասած պետք է նաեւ հաշվի առնես քո զուգընկերոջ ցանկությունները երաժշտության մեջ։ Իրինա Կրասոտինայի կամերային երաժշտական դպրոցում ես նախ կարևորություն կտամ սովորեցի հենց երաժշտական տեխնիկապես արտահայտելու ճիշտ միջոցներ, որոնք նախքանից չգիտեի, ու որոնք հետաքրքիր ձևով էր ներկայացնում Իրինա Վիկտորովնան։ Դրանց բացի ինձ թվում է նաև ավելի ազատություն ունեցա անսամբլի ժանրում, որովհետև այս տեսակը եւս կարևոր է երաժշտի համար հետագայում։ Նախորդ տարիների կամերային երաժշտության դպրոցի արդյունքներն ամփոփելիս պրոֆեսոր Կրասոտինան նշել է. ապշած է հայ պատանի երաժիշտների աշխատասիրությամբ կարճ ժամանակում նրանց ցուցաբերած առաջընթացով եւ երաժշտական նրբազգացությամբ ու ընկալունակությամբ։ Պատանի հայ երաժիշտները հրաշալի արդյունքներ են գրանցել։ Ես հպարտանում եմ յուրաքանչյուր երաժշտով։ Կամերային անսամբլը անգնահատելի նշանակություն ունի ցանկացած երաժշտի մասնագիտական կյանքում։ Այն սովորեցնում է գործակցել, բեմի վրա շփվել մյուս երաժիշտների հետ, կառուցել փոխադարձ վստահություն եւ փոխըմբռնում, ստեղծել ստեղծագործական կապեր, հաստատել ընկերական հարաբերություններ պատանի երաժիշտների միջև։ Կամերային անսամբլը նաեւ հրաշալի հնարավորություն է տալիս մենակատարի կարիերա չընտրած երաժիշտներին մնալ բեմի վրա եւ բարեհաջող շարունակել իրենց երաժշտական գործունեությունը։ Իդեպ այս ընթացքում Primavera Foundation of Armenia-ի ջանքերով լույս ընծայման է պատրաստվում Իրինա Կրասոտինայի հեղինակած կամերային անսամբլի մասին մեթոդական ձեռնարկի հայերեն թարգմանությունը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Թողարկման ավարտին ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, կհանդիպենք հաջողություն։ Ցտեսություն։